ուշ քնող, ուշ արթնացող, դա բու տեսակն է կամ տերմինաբանությամբ ուշացած քնի ֆազայի համախտանիշ է կոչվում։ Կամ հակառակը արտույտները, երբ որ շատ շուտ քնում են, շատ շուտ գիշերը, կարելի ասել, արթնանում են, օրինակ 8-ից 3-ը քնեց, առավոտ 3-ին կամ գիշերը 3-ին, չգիտեմ ոնց է ճիշտ ասել, մեր մշակույթի մեջ արթնացավ։ Գանգատը ինչ է, որ քուն չունեմ, անքնություն է, բայց կարծես թե քնեց մի 6-7 ժամ։ Այսինքն իրականում անքնություն չի, այլ քնի ռիթմի շեղման խնդիր է։ Հիմա ստացվում է, որ այդ 7-8 ժամը, որ մենք խոսում ենք, կարող է տարբեր լինել ժամային բաշխվածության առումով այդ տարբեր տեսակների մոտ։ Բուն կարող է այդ 7-8 ժամը հանել գիշերը 3-ից մինչև առավոտվա 11-ը, իսկ արտույտը երեկոյան 9-ից մինչև օրինակ ժամը 4-ը 5-ը։ Եվ էական չէ։ Եթե դա իրենց քնի ռիթմն է, էական չէ։